23-րդ դարի նախաշեմին ֆիզիկոսները հստակ արդեն գիտակցում են եւ հասկանում են, որ անհրաժեշտություն կա թափանցել նյութի կառուցվածքի մեջ, փորձել հասկանալ, ինչպեսի կառուցվածք ունի նյութը։ Բնականաբար հարց էր ծագում. Գոյությունն են արդյոք ատոմները, մոլեկուլները, այդ ամենը իրականություն է, թե ոչ։ Միգուցե իրոք եւ Մախը եւ Օսվոլդը, երբ խոսում էին այսպես կոչված ջերմանյութի մասին, ճիշտ էին, եւ մենք պետք է հրաժարվենք այդ գաղափարից, որը ի սկզբանե առաջ էին քաշել դեռ հնդիկները, հետո զարգացրել էին հատկապես Դեմոկրիտի շնորհիվ հունական գիտնականները, եւ ի վերջո այդ տեսությունը մաթեմատիկական շատ գեղեցիկ ձևակերպում էր ստացել Մաքսվել եւ Բոլցմանի աշխատանքների շնորհիվ։ Պետք էր հասկանալ, ինչպիսի կառուցված կարող ունենա նյութը, մատերիան։ Ես կուզենայի մի քիչ հեռվից այս հարցին մոտենալ եւ առաջի հայացքից միգուցե եւ այդքան կապ չունեցող մի աշխատանքի մասին խոսել, սակայն իմ կարծիքով այդ աշխատանքը չափազանց մեծ նշանակություն ուներ ֆիզիկայի համար եւ ինչ որ առումով ես համարում եմ, որ ըստ արժանի չի գնահատված։ Դա Ֆարադեի կողմից էլեկտրոլիզի օրենքների եւ դրանց բացատրության բացահայտումներ։ Որն է շատ կարեւոր այդ աշխատանքներում, Ֆարադեը ուսումնասիրում է այսպես կոչված էլեկտրոլիտիկ դիսոցման երևույթը, երբ դուք պարզապես նյութ եք լուծում ինչ-որ մի լուծույթի մեջ եւ այնուհետեւ հոսանքի միջոցով փորձում եք իրարից տարանջատել ձևավորված այսպես կոչված իոնները, ընդ որում հասկանալի է, որ Ֆարադեը նորից ելնելով իր բացառիկ ինտուիցիայով պարզապես ենթադրություն է անում, որ նյութերը բաղկացած են մասնիկներից, որոնք օժտված են լիցքերով եւ ինչ-ինչ պատճառով միմյանց հետ կապված են, լուծիչը ստիպում է, որ այդ նյութը այնտեղ ենթարկվի այսպես կոչված դիսոցման, բաժանվի իրարից, առաջանան այսպես կոչված դրական եւ մասնական լիցքավորված իոններ եւ մտցվում է արժեքականության գաղափարը բնութագրելու համար այդ իոնների ֆիզիկական հատկությունները, մասնավորապես լիցքը, ինչպես մյուս քայլ ներմուծվում է տարական լիցքի գաղափարը Ֆարադեի այդ աշխատանքներում, Ֆարադեի հաստատունի միջոցով, որը հավասար էր տարական լիցքի արտադրյալին Ավոգադրոյի թվի հետ։ Շատ կարևոր է այն հանգամանքը, որ այդ թիվը կարելի էր փորձերի միջոցով չափել, եւ այն հանգամանքը, որ Ավոգադրոյի թիվը արդեն հայտնի էր, կարելի էր միանգամից գնահատել տարական լիցքի արժեքը։ Բրիտանացի ֆիզիկոս Ջոզեֆ Թոմսոնի կողմից այդ մասնիկները հայտնաբերվում են կաթոդային ճառագայթների շնորհիվ։ Դրանք ըստ էության էլեկտրոնների հոսք էին իրենցից ներկայացնում։ Եվ առաջին տարական մասնիկը հայտնաբերվում է դեռ 19-րդ դարի վերջում։ Այդ աշխատանքի համար հետագայում Ջոզեֆ Թոմսոնը արժանանում է Նոբելյան մրցանակի։ Հասկանալի է դառնում, որ առաջի տարական մասնիկի գոյությունը պատահան է բացում դեպի մի աշխարհ, որը պետք է ուսումնասիրել։ Պարզ էր դառնում, որ այդ մասնիկները գտնվում են մատերիայի կառուցվածքի մեջ։ Եվ հետո պետք էր ուսումնասիրել մասնավորապես ատոմների կառուցվածքը եւ փորձել հասկանալ, իսկ ինչ են ատոմները իրենցից ներկայացնում։ Քանի որ լիցքերը բացական են, էլեկտրոնները -1.6 անգամ 10^-19 աստիճան կուլոն լիցքով են ուշտված, ապա հասկանալի է դառնում, որ պետք է գոյություն ունենան նաև նյութերի մեջ, նյութերի կառուցվածքում դրականապես լիցքարված մասնիկներ։ Կամ եթե դրանք մասնիկներ չեն, ապա ինչ որ մի նյութ պետք է լինի, սուբստանցիա, որը ունենա դրական լիցք։ Ես հատուկ այդ բառերը օգտագործեցի, որովհետև նույն ինքը Ջոզեֆ Թոմսոնը հենց այդ գաղափարից ելնելով 1904 թվականին առաջարկում է իր հայտնի մոդելը, որը այլ կերպ ասում են չամիջով կարկանդակի մոդել։ Ատոմի կառուցվածքը պետք էր հասկանալ, ինչ է իրենց ներկայացնում։ Այստեղ կար մի կարևոր հանգամանք։ Նյութի հետ այս կամ այն կերպ ինչ որ
զրույց իրականացնելու համար, ես նկատի ունեմ ֆիզիկական փորձերի միջոցով, մենք պետք է կարողանանք օգտագործենք այդ նյութի ինչ-որ հատկությունները. Օրինակ, այն հանգամանքը, որ նյութերը երբ տականում են, սկսում են ճառագայթել. Այդ ճառագայթումը կարող է գալ տեսանելի տիրույթ, և տեսանելի ճառագայթների միջոցով մենք կարող ենք ինչ-որ գաղափար կազմել այդ նյութի կառուցվածքի մասին. Նյութի աշխարհի հետ զրույցը պետք է իրականացնել մեզ համար համենայն դեպս հասկանալի լեզվով. Եվ այդ լեզուն ձևավորված էր այսպես կոչված սպեկտրոսկոպիայի շրջանակներում. Դա մի ոլորտ է, որը անմիջական կապ ունի օպտիկայի հետ, և որի շնորհիվ մարդիկ կարողանում են նյութի կառուցվածքի մասին ինչ-որ դատողություններ անել, ելնելով այդ նյութի օպտիկական հատկություններից։ Ի սկզբանե ուսումնասիրում էին պինդ և հեղուկ մարմինների ճառագայթման հատկությունները, և գիտնականները նկատել էին, որ այդ նյութերը ճառագայթում են հաճախային ողջ տիրույթում, այսինքն օպտիկական ցանկացած ալիք այդ ճառագայթման մեջ կար, հետևաբար ցանկացած էներգիա կարող էր իրագործվել այդպիսի համակարգերում։ Դասական ֆիզիկայի տեսանկյունից դա շատ հարմար էր, որովհետև մենք գիտենք, որ դասական ֆիզիկայում էներգիան դա անընդհատ ֆունկցիա է, և հետևաբար փոխելով հաճախությունը մենք կարող ենք ստանալ տարբեր տեսակի ալիքի երկարություններ, և հետևաբար ճառագայթման ողջ սպեկտրը մենք ի վիճակի ենք ֆիքսել, այսպես կոչված օպտիկական քանոնի միջոցով։ Սակայն երբ ուսումնասիրում են գազերի օպտիկական հատկությունները, նրանք նկատում են, որ այնտեղ շերտեր են առաջանում։ Ինչ որ մի շերտում բոլոր հաճախությունները առկա են, սակայն ինչ որ մի տիրույթ է գալի, որը արգելվում է, չկան ճառագայթումներ այդ տիրույթում, հետո նորից կրկնվում է։ Սակայն ամենահետաքրքիր արդյունքները ստացան, երբ ասագիտական հետազոտությունների միջոցով սկսեցին ուսումնասիրել առանձին ատոմների ճառագայթման սպեկտրերը և մասնավորապես ջրածնանման համակարգերը։ Այս ամեն ինչ ինչ-որ առումով հենց ստեղից էլ սկսվում է։ Ատոմների ճառագայթման սպեկտրը կրում է այսպես կոչված գծիկավոր բնույթ, կամ այլ կերպ ասած ասում են գծային սպեկտր։ Շատ հաճախ օգտագործում են ռուսերեն դա կոչվում է լինեյջտի սպեկտր, երբ առանձին գծեր են իրենցից ներկայացնում ճառագայթման հաճախությունները։ Այլ կերպ ասած, գիտնականները հասկանում են, որ ջրածնի ատոմը շատ հետաքրքիր կերպով է ճառագայթում։ Ինչ որ մի հաճախության վրա ճառագայթում է, այնուհետև չկա որևիցե ճառագայթում։ Հետո մենք էլ տեսնում են մեկ այլ հաճախության վրա ճառագայթում, հետո մեկ այլ։ Սա իրոք տարակուսանք էր առաջացնում գիտնականների մոտ, որովհետև հասկանալի չէր, ինչպես է այդ ճառագայթումը իրագործվում, ինչպիսի կառուցված պետք է ունենա ատոմը, որ մասնիկը, որ գտնվում է այդ ատոմում, իսկ քանի որ այն ժամանակ արդեն էլեկտրոնի գոյության փաստը ապացուցված էր, գիտնականները հասկանում են, որ նյութի կառուցվածքի մեջ պետք է հաշվի առնել անպայման էլեկտրոնների առկայությունը, և ամենայն հավանականությամբ հենց այդ էլեկտրոններն էլ ճառագայթում են այդ ալիքները, որոնք որ մենք կարողանում ենք գրանցել օպտիկական քանոնի միջոցով։ Եվ հարց էր ցակում, ինչպես է դա իրագործվում, ինչպիսի վիճակում պետք է գտնվի էլեկտրոնը, որ կարողանա այդ ճառագայթումը իրականացնի։ Հասկանալի է դառնում, որ պետք էր տալ որոշակի մոդել ատոմի կառուցվածքի, և ինչպես ես վեր է նշեցի, Ջոզեֆ Թոմսոնը տալիս է այդ մոդելներից մեկը։ 1904 թվականին Philosophical Magazine բրիտանական ամսագրում Ջոզեֆ Թոմսոնը տպագրում է մի աշխատանք, համաձայն որի ատոմի կառուցվածքը նա առաջարկում է դիտարկել հետևյալ կերպ. դա պարզ տարբերակով մի գունդ է, որը լցված է մի որոշակի, այսպես ասած, հեղուկով, դրական լիցքավորված ծով է, որի ներսը ինչ-ինչ պայմաններում շարժում են կատարում էլեկտրոնները, լիցքավորված բացականապես մասնիկները։ Երբ մի թղթակից շատ է Թոմսոնին նեղություն տալի և ասում, կարող ի վերջո բացատրել ձեր մոդելը ինչ է ինձ ներկայացնում, նա ասում է, դե պատկերացրեք, որ մենք ունենք խմոր, դա դրական լիցքերի դաշն է, և այդ խմորի ներսը կան նաև փոքր կտորներ, դրանք չամիչներն են։ Եվ այդ կարկանդակի մոդելը, չամիչով կարկանդակը, որ կար, սկսում է լայնորեն կիրառվել և հետազոտվել գիտնականների կողմից։ Որն էր կարևոր սկզբունքը, որը որ օգտագործում էր իր տեսական
modele caruțelis, Thomson-a. Thomson-ul șat lav, tirapetul meu matematica, evna lav gitar, vor furiei cohmit, jamanakin, ceapazanți care vor arci un chestiu, ce stăvați matematica, cam vor iete ducunec parberea ca în proces, apoi parberea ca în proces, care le editar chel, aspect cocivați harmonic. Tatanumneri, vereadrum. Treang sinusneri, ev cosinusneri, cățain, combinația nere, gumar nere. Să cai na gitar, e vas mi care vor ban vor. Iete coițun unii, hashtag, mec hacea huțan vrea cea rogaitun, apa bolor gorța kitsnere, vor încă vor ai hacea huțun remote în gât nu vom, dar nu mai în zră, e vă numer mi-ai ai gorța kits, vor în hampata scha numer, tăveal, arzana gervați hacea huțan. De fete va bar, Thomson-ul șat la vasca nume, vor ai atomi ners în gât nu vom masnică, petche catari, harmonic șarjun, ne dașnac tata numer petche catari. Իր մոդելում շատ հստակ դա ցույց էր տրվում, այսպես կոչված Gauss-ի թեորեմի հիման վրա, թե ինչպես բացականապես լիցքարված մասնիկը դրական լիցքերի ծովում, ընկղմված այդ ծովի մեջ ի վիճակի է կատարել ներդաշնակ տատանում։ Շատ հստակ հասկանալի էր դառնում, որ այդ մասնիկը կարող է կատարել իր տատանումները ներդաշնակ եւ տվյալ հաճախության վրա նա կսկսի ճառագայթել։ Այդ մոդելը մեծ խանդավառություն առաջացրեց եւ այստեղ պետք է նշել նաեւ մի կարեւոր հանգամանք։ Այդ մոդելը թույլ էր տալիս ստանալ ատոմի չափսերի ճիշտ արժեքներ։ Արդեն չափումները ցույց էին տալի, որ ատոմի չափսերը մոտավորապես 10-8 սանտիմետրի կարգի մեծություններ պետք է լինեն։ Եվ երբ դնում են հաճախությունները չափում են, այնուհետև տեսական բանաձևի մեջ Թոմսոնի մոդելի տեղադրում են այդ հաճախությունները, նրանք ատոմի շարավղի համար մոտարապես 10-8 կարգի սանտիմետրի մեծություններ են ստանում։ Ինչը առաջի հայացքից վկայում էր բացարձակ ճիշտ լինելու մասին այդ մոդելի։ Առաջ անցնելով նշեմ, որ Թոմսոնի աշակերտ Էրնստ Ռեզերֆորդը հիանում է այդ մոդելով և սկսում է իր հայտնի ալֆա մասնիկների ծրման փորձերը, էքսպերիմենտները, որոնց արդյունքում նա գալիս է ճիշտ հակառակ արդյունքի, հայտնաբերում է փորձերի միջոցով միջուկի գոյությունը ատոմի ներսում եւ ստիպված է լինում սկզբունքորեն հրաժարվել այդ մոդելից, ինչը առաջացնում է բավականի լուրջ պրոբլեմ, կրիզիս ֆիզիկայում, որը հնարավոր է լինում հաղթահարել բոռի աշխատանքների շնորհիվ։ Դրա մասին մի քիչ ավելի ուշ մենք կզրուցենք։ Սակայն ես կուզենայի ևս մեկ մոդելի մասին այստեղ խոսեմ, որը իմ կարծիքով շատ կարևոր մոդել էր եւ իմ համար ամենայն դեպս անհասկանալի կերպով մոռացված։ Դա ճապոնացի ֆիզիկոս Նագաուկայի կողմից առաջադրված ատոմի այսպես կոչված Սատուրնյան մոդելն էր։ Ու ինքը արդեն անվանում է ատոմի հասկանալի է դարձնում այն հանգամանքը, որ Նագաուկան առաջ էր քաշում իր տեսությունը ելնելով Սատուրնի օղակների կառուցվածքից։ Սատուրնի օղակները միշտ մեծ հետաքրքրություն են առաջացրել գիտնականների մոտ։ Սկսած Ուիլյամ Հերշելից մինչև Ջեյմս Մաքսվելը, գիտնականները փորձել են բացատրել, որն է պատճառը, որ այդ օղակները կայուն կերպով գոյություն ունեն այսքան երկար ժամանակ Սատուրն մոլորակի շուրջ, եւ արդյոք կարելի է տալ որոշակի հստակ մաթեմատիկական տեսություն, համաձայն որի կբացատրվի կայունությունը այդ օղակների։ Ի սկզբանե Հերշելը համարում էր, որ այդ օղակները պինդ մարմիններ են, սկավառակներ, որոնք պտտվում են Սատուրնի շուրջ։ Հետագայում Լապլասը անդրադառնում է այդ խնդրին եւ ցույց է տալի, որ չի կարող լինի այնտեղ պինդ մարմնային ինչ որ կառուցված, սկավառակները պետք է լինեն մի քիչ այլ տեսակի, եւ եթե դիտարկում ենք կայուն վիճակ, ապա այդ կայունությունը պետք է հաշվի առնի նաեւ անհամասեռությունը այդ սկավառակների, բաղկացուցիչ մասերի եւ տարբեր արագությունները։ Մյուս քայլը կատարում է Մաքսվելը։ Մաքսվելը ցույց է տալի, որ Սատուրնը իրականում, եթե ունի օղակներ, ապա այդ օղակները ոչ կարող են լինել հեղուկ, ոչ էլ պինդ մարմնային, նա պարզապես կքանդի այդ կառուցվածքները։ Եվ ստեղից նա գալիս է այն գաղափարին, որ դրանք երկնաքարեր են, ընդ որում նա կարողանում է ցույց տալ, որ այդպիսի համակարգում շնորհիվ գravitացիայի օրենքի, որը որ գործում է ինչպես գերծանր այդ մոլորակի, այնպես էլ
այդ առանձին բեկորների միջև գravitացիայի օրենքը մենք գիտենք, հակադարձ համեմատական է այդ հեռավորության քառակուսուն փոխազդող մասնիկների միջև եւ կառուցում է մի տեսություն համաձայն որի նման համակարգում կարող է տարածվել ալիք, որը շարժվում է շրջանագծով, այլ կերպ ասած այդ սկավառակի երկայնքով եւ այդ ալիքը կարող է համակարգը բերել կայուն վիճակի։ Դա Maxwell-ի փայլուն արդյունքներից մեկն է, ընդ որում շատ կարևոր է, որ բախումներ տեղի չեն ունենում։ Ահա հենց այս աշխատանքների հետ ծանոթանալիս երիտասարդ ճապոնացի ֆիզիկոս Հինտարո Նագաոկան առաջ է քաշում միջապայզանց հետաքրքիր մոդել ատոմի։ Նագաոկան շատ լավ գիտեր, որ գravitացիայի օրենքը եւ մասնիկների միջև փոխազդեցության էլեկտրոստատիկ օրենքը, կուլոնի օրենքը, մաթեմատիկական տեսանկյունից կրում են նույն բնույթ։ Փոխազդեցությունը կախված է հեռավորության քառակուսուց, հակադարձ համեմատական է 1-ը բաժանած r քառակուսի։ Եվ հետեւաբար կարելի է կառուցել համանման տեսություն ատոմի համար։ Նագաոկան առաջարկում է հետեւյալ մոդելը։ Կենտրոնում ատոմի գտնվում է շատ մեծ եւ ծանր դրական լիցքավորված մի մասնիկ։ Մենք դեռ չենք կարող այդ մասնիկը անվանել ատոմ։ Միջուկ ատոմի։ Նրա շուրջ բավականի խիտ կերպով շրջանագծի վրա տեղակայված են էլեկտրոնները։ Հասկանալի է դառնում, որ եթե դուք ունեք շրջանագից թե վանողականության, թե ձգողականության դեպքում, դուք կարող եք իրագործել միևնույն տիպի կայուն տարածվող առանց բախումների ալիք, որը կարող է ձևավորել այսպես կոչված կայուն համակարգ, կայուն կոնֆիգուրացիա։ Եվ շնորհիվ այդ հանգամանքի Նագաոկան հաջողվում է կառուցել կայուն մոդել ատոմի, ընդ որում կար նաև հաջորդ շատ էական համանմանությունը Սատուրնի մոլորակի եւ այդ մոլորակի շուրջ գտնվող օղակների միջև։ Եթե Սատուրնի օղակները ինչ-ինչ պատճառով իրենց հարթությունից դուրս են գալիս եւ փոխում են հարթությունը պտտման, ապա ինչ որ ժամանակ հետո ինքը մոլորակը շնորհիվ իր հզոր գravitացիայի ստիպում է, որ այդ օղակը վերադառնա իր կայուն վիճակը եւ վերականգնվի նախկին պատկերը։ Նագաոկան նույնպես ենթադրում է, որ այդ էլեկտրոնային ամպը, որը որ ձևավորվում է այդ ծանր դրականապես լիցքավորված կենտրոնի շուրջ, ժամանակի ընթացքում կարող է դուրս գալ իր հասարակշռ վիճակից, սակայն ճառագայթելով նա վերադառնում է իր կայուն վիճակ եւ հենց այդ ճառագայթումն էլ արձանագրվում է փորձերի միջոցով։ Նագաոկայի մոդելը ունիկալ էր նաեւ այն առումով, որ առաջին անգամ Նագաոկան ներմուծում է այսպես կոչված քվանտային թվերի գաղափարը։ Նա ճառագայթման էներգիան հաճախությունը փորձում է բնութագրել ամբողջ թվերի միջոցով եւ փորձում է կառուցել իր մոդելի շրջանակներում այդ գծիկավոր սպեկտրը ճառագայթման ատոմի, որը ինչ որ կերպով պետք է փորձել բացատրել այն փորձարական տվյալները, որոնք որ արձանագրված էին ասագիտական հետազոտությունների արդյունքում։ Նագաոկայի մոդելը չափազանց կարևոր էր, որովհետեւ նա նախև առաջ հաշվի առնում, որ ատոմում կարող է գոյություն ունենալ դրական լիցքավորված շատ ծանր մասնիկ, որը ստեցյան հետագայում հայտնաբերում է Ռեզերֆորդը իր փորձերում։ Երկրորդը նա հասկանում է, որ փոխազդեցությունը պետք է կուլոնյան օրենքի միջոցով տեղի ունենա, ինչպես այդ ծանր մասնիկի եւ էլեկտրոնների միջև, այնպես էլ էլեկտրոնները միմյանց հետ այդ օրենքով են փոխազդում։ Եվ պետք է նշեմ, որ այդ հոդվածը, որը որ տպագրում է ընդ որում նույն հատորում, որում որ տպագրվում է իր աշխատանքը Թոմսոնը, Նագաոկան այդ հոդվածում տալիս է այդ համակարգի պոտենցիալ էներգիայի արտահայտությունը, որը բացարձակ ճիշտ էր։ Այսօր եթե դուք բացեք բազմաէլեկտրոնային ատոմների քվանտային մեխանիկայի ցանկացած դասագիրք, հեշտությամբ կարելի է հայտնաբերել այդ բանաձևը, որը որ դեռ 1904 թվականին Նագաոկան ներկայացրել էր իր հոդվածում։ Նագաոկայի մոդելը ցավոք սրտի ուշադրության չարժանացավ։ Հետագայում, երբ Նագաոկան իմանում է Ռեզերֆորդի փորձերի մասին եւ նամակ է գրում Ռեզերֆորդին, նա այնտեղ նշում է, որ դուք ինչի չնշեցիք այն հանգամանքը, որ ես առաջ էի քաշել այդ գաղափարը դեռ 1904 թվականին։ Ի վերջո ձևավորված կարծիքը, որ ատոմը ունի արագակտային համակարգի պես մի կառուցվածք, Ռեզերֆորդը առաջ է քաշում 1911 թվականին, այլ կերպ ասած 7 տարի հետո։
Rezervorul patatschan n-am acum gândit vor anchetă să te zdrăi așchatan care te zanot chemiere. Și când dai doc ierele ait peste ce, da, încă arumov patma banderi voroșelu hartzne parzelu. Să cain ait așchatan care hait nici dar ran. Եվ ես նույնիսկ զրույց եմ ունեցել ճապոնացի ֆիզիկոս պրոֆեսորի հետ, ով նույնիսկ չգիտեր, որ այդպիսի գործ է, այդպիսի հայտագործություն է արել իր հայրենակիցը. Նագաոկայի մոդելը չափազանց կարևոր է նաև այն առումով, որ առաջին անգամ գաղափար է քաշվում և մաթեմատիկորեն փորձ է արվում նկարագրել ծանր դրական լիցքավորված մասնիկի շուրջ պտտվող էլեկտրոնների մոդելը. Տարիներ անց, երբ Ռեզերֆորդը առաջ կքաշի իր փորձարական արդյունքները և ուզի թե չուզի, դուրը կգա թե դուրը չի գա, կհրաժարվի իր ուսուցչի Թոմսոնի մոդելից և ամբողջ աշխարհը կարձանագրի, որ հայտնաբերված է ատոմի միջուկը, հենց այդ խնդիրը կդառնա առավել բարդ և անլուծելին դասական ֆիզիկայի տեսանկյունից ատոմի հատկությունները նկարագրելիս. Որովհետև եթե գոյություն ունի դրական լիցքավորված միջուկ և իր շուրջ պտտվում է էլեկտրոնը, ապա դասական ֆիզիկայի տեսանկյունից այդ էլեկտրոնը պետք է ճառագայթի էներգիա և ի վերջո բավականաչափ կարճ ժամանակահատվածում վայր ընկնի միջուկի վրա, և հետևաբար միջուկը պարզապես կկլանի այդ բացական լիցքավորված մասնիկը, իսկ ատոմը կքանդվի. Սակայն առօրյա փորձը ցույց է տալի, որ ատոմները կայուն են, գոյություն ունեն, և այս աշխարհը չի անհետանում, հետևաբար ստացվում է մի հակասական պատկեր, մի կողմից տեսությունը վկայում է այն բանի մասին, որ պետք է անկայուն լինի, մյուս կողմից մենք գոյություն ունենք, հետևաբար այնտեղ կայունություն գոյություն ունի. Այս երկու կարևորագույն մոդելները հիմք հանդիսացան ատոմի այլ մոդելի առաջ գալուն, որը որ առաջարկեց Նիլս Բորը 13 թվականին. Ռեզերֆորդի փորձերի մասին մենք խոսենք հաջորդ դասախոսության ժամանակ, որովհետև այդ փորձերը իրոք արժանի են նրա, որ դրանց մասին մի փոքր այս դասընթացների ընթացքում մենք խոսենք։ Հետագայում այդ հետազոտությունները կբերեն մեծագույն հեղափոխության ֆիզիկայան և առհասարակ մարդկային մտածելակերպի մեջ։ Կարձանագրվի այն փաստը և այն հանգամանքը, որ մենք ապրում ենք մի աշխարհում, որը բացարձակապես այլ կերպ է ընկալված եղել մինչ այդ։ Այն պատկերը, որը մենք ունենք մեր առօրյա կյանքում, դա ինչ-որ մի միջնացված պատկեր է։ Եվ իրականում, եթե մենք այդ կտավի մանրամասները փորձենք ուսումնասիրել, մենք կհասկանանք, որ դիեզերքի կառուցվածքը լրիվ այլ բնույթ ունի ատոմական մակարդակի վրա, և երևույթների մի ամբողջ համախումբ կա, որը մենք իրականում ի վիճակի չենք պատկերացնել։